Եվ դրա գործունեությանը։ Շնորհակալություն հասկանալու համար եւ խոսքս խնդրում եմ տալիս եմ Երևանի պետական համալսարանի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարին, պարոն Հովհաննիսյանին, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մարգարոտ, շնորհակալություն Տիկին դեսպան, բոլոր ներկաներին, շնորհակալություն։ Այսօր շատ ուրախալի առիթ է Երևանի պետական համալսարանում, մենք Տիկին դեսպանի հետ ամերիկագիտության այսպես կենտրոնն ենք բացելու, որը մի քանի բաղադրիչներ ունի, կարևոր կրթական եւ հետազոտական բաղադրիչը։ Այն արդյունք է Երևանի պետական համալսարանի, ամերիկյան դեսպանատան եւ Արիզոնայի պետական համալսարանի համագործակցության։ Մեր համագործակից կազմակերպությունը Արիզոնայի պետական համալսարանն է, որի հետ մենք արդեն իսկ ունեինք համագործակցության փորձ եւ հիմնվելով նաեւ այդ փորձի վրա մենք փորձել ենք ել ավելի առաջ գնալ եւ ել ավելի խորացնել այս ծրագիրը։ Սա բավականին լավ հնարավորություն է ամերիկագիտության ծրագիրը մեր ուսանողների համար տարբեր ոլորտներում, ուրեմն Միացյալ Նահանգների քաղաքական, մշակութային, կրթական համակարգերը հասկանալու, իրենց փորձը ներդնելու, իսկ հետազոտողների համար սա բավականին լավ փորձառություն է նորից այդ ոլորտներում հետազոտական աշխատանքներ կատարելու համար։ Մենք կենտրոնի հիմքի վրա ունենք մագիստրական ծրագիր, որտեղ ընդունվել են այս տարի 11 ուսանողներ։ Ես վստահ եմ, որ այդ ուսանողները իրենց տեղը կգտնեն հետագայում, իրենց գիտելիքների շնորհիվ թե աշխատաշուկայում, թե հետագայում տարբեր ոլորտներում եւ իրենց գիտելիքները կկիրառեն հայ-ամերիկյան հարաբերությունները ել ավելի լավացնելու, ել ավելի խորացնելու ուղղությամբ։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանում Ամերիկայի դեսպանատանը, իդեմս Տիկին դեսպան Լինթրեյսի եւ բոլոր այն մարդկանց, ովքեր ջանք ու եռան չեն խնայել ծրագիրը իրականություն դարձնելու համար։ Thank you, Ms. Investor. Just a couple of words. I want in English. I want because this is American Studies program. I would like in English to say thank you for all people who made their efforts and they supported the implementation of the program. And I said already that I'm sure that the graduates of this program will bring the best and to the development of Armenian and American relations. Thank you very much. Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Ես ուրախ եմ նշելու, որ մենք ստացել ենք նաև շնորհավորական նամակ Արիզոնայի նահանգի համալսարանից, որտեղ Արիզոնայի համալսարանի մեր գործընկերները շնորհավորում են Երևանի պետական համալսարանը եւ բոլոր գործընկերներին այս կենտրոնի բացման հետ կապված եւ հայտնում են վստահությունը, որ այս համագործակցությունը Երևանի պետական համալսարանի եւ Արիզոնայի պետական համալսարանի միջև շարունակվելու է եւ հիմիկվա կենտրոնը հանդես է գալու որպես կարևոր կառույցը, որի շնորհիվ ի հայտ են գալու նոր մասնագետները եւ զարգանալու է հետազոտությունները կապված ամերիկագիտության հետ Հայաստանում եւ աշխարհում։ Ես ուրախ եմ խոսքս փոխանցելու Տիկին դեսպանին եւ ողջունել իրեն եւս մեկ անգամ Երևանի պետական համալսարանում։ Ambassador Tracy, please, the floor is yours. Barev says, and good afternoon, Dr. Hovanesian, faculty, students, and members of the press. It is a pleasure for me to be here today. Ողջունում եմ բոլորին, ռեկտոր Հովհաննիսյան, ուսանողներ, լրագրողներ, պրոֆեսոր դասախոսական կազմի ներկայացուցիչներ, ինձ համար ուրախալի է ձեզ հետ միասին այստեղ լինել այսօր։ Opening this American Studies Center and officially launching a master's degree in American Studies at Yerevan State University is a major event and a real honor.
Կարծում եմ սա նշանակալի իրադարձություն է եւ մենք այսօր առիթ ունենք միասին ազդարարել ամերիկյան հետազոտությունների կենտրոնի բացումը եւ նաեւ ամերիկագիտություն մագիստրոսական կրթական ծրագրի մեկնարկը այստեղ։ This graduate program will provide the opportunity for American students, Armenian students, to study various aspects of U.S. society, politics, diplomacy, and economics here in Armenia. Մագիստրոսական այս ծրագիրը հնարավորություն է հայ ուսանողների համար, որպեսզի նրանք Հայաստանում կարողանան ուսումնասիրել ամերիկյան քաղաքականությունը, դիվանագիտությունը, տնտեսագիտությունը։ In doing so, they will equip themselves with skills necessary to understand and explain U.S. policies and society to Armenian audiences. Այն հնարավորություն կընձեռի ուսանողներին ձեռք բերել հմտություններ, որոնք թույլ կտան ավելի լավ հասկանալ, ավելի լավ ճանաչել Միացյալ Նահանգները եւ օգնել, որպեսզի հայ լսարանին, հայ հանրությանը նույնպես բացատրեն ամերիկյան իրողությունները։ And I know the American Studies Center will become a hub for research and exchange of ideas, contributing to the deepening of U.S.-Armenia relations. Իսկ ամերիկյան հետազոտությունների կենտրոնը կդառնա մի կարևոր օղակ, մի կարևոր կառույց, որտեղ կիրականացվեն հետազոտական աշխատանքներ, որտեղ տեղի կունենա մտքերի, գաղափարների փոխանակում եւ որն իր ներդրումը կունենա հայ-ամերիկյան հարաբերությունների խորացման հարցում։ I've already seen this happen in practice this past June when I enjoyed a lively online discussion about the future of great power competition and the future of foreign policy with scholars from Armenia and from Arizona State University. Ես արդեն իսկ առիթ ունեցել եմ հունիս ամսին տեսնել նմանօրինակ մի դրսևորում, երբ աշխույժ քննարկում էր ծավալվել Հայաստանի եւ Արիզոնայի համալսարանի գիտաշխատողների միջև մեծ ուժերի մրցակցության, գերտերությունների մրցակցության եւ արտաքին քաղաքականության հարցերի շուրջ։ My congratulations to the first cohort of students who joined the program in September. Շնորհավորում եմ բոլոր այն ուսանողներին, որոնք ընդունվել են սեպտեմբերից եւ արդեն ուսանում են այս ծրագրով։ We are certain your academic experience will be highly rewarding and we look forward to continuing to grow the program. Մենք վստահ ենք, որ դուք այս ծրագրի ձեր ուսումնառությունից շատ գոհ կլինեք եւ մենք էլ կշարունակենք մեր ջանքերը ծրագիրը առավել հետաքրքիր եւ ուշագրավ դարձնելու ուղղությամբ։ I also want to applaud the continued cooperation between Yerevan State University and Arizona State University, and I believe it will create a strong foundation for strengthening this program and making it attractive to potential applicants. Ես նաև ուզում եմ գովեստով արտահայտվել այն գործընկերության մասին, որը ձևավորված է Երևանի պետական համալսարանի եւ Արիզոնայի համալսարանի միջև համագործակցություն, որը վստահ եմ կօգնի այս ծրագիրը ավելի կատարելագործելու եւ ավելի հետաքրքիր դարձնելու նաև բոլոր հետաքրքրված անձանց եւ դիմորդների համար։ The U.S. Embassy's partnership with Yerevan State University has a long history and includes faculty and student exchanges, roundtables, conferences, the development of new programs, such as one focused on public administration, just to name a few. Իսկ Երևանի պետական համալսարանի եւ դեսպանության համագործակցությունը երկար տարիների պատմություն ունի։ Այդ շրջանակում իրականացվել են դասախոսների, ուսանողների կրթական փոխանակման ծրագրեր, համաժողովներ, կլոր սեղան քննարկումներ, մշակվել են ծրագրեր, օրինակ հանրային կառավարման հարցերի շուրջ, սա ուղղակի մի քանիսը մեր համագործակցության օրինակներից։ And I'm really pleased that the American Studies program has found its home here at Yerevan State University. Եվ ես վստահ եմ, որ ամերիկյան հետազոտությունների ծրագիրը կենտրոնը այստեղ հուսալի ձեռքերում է։ The partnership I've been talking about is especially noteworthy as we celebrate two historic milestones this year, 30 years of Armenia's independence and 30 years of U.S.-Armenia diplomatic relations. Եվ մեր այս համագործակցությունը առավել կարևորվում եւ նշանակալի է դառնում երկու հոբելյանական իրադարձությունների համատեքստում, քանզի այս տարին նաեւ առանձնանում է
երկու կարևոր հոբելյաններով Հայաստանի անկախության 30-ամյակը եւ հայ-ամերիկյան հարաբերությունների 30 տարին։ The U.S. Embassy was opened in December 1991, and it feels symbolic that we are opening the American Studies Center almost exactly 30 years later. Այստեղ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը բացվեց 1991 թվականի դեկտեմբերին եւ շատ խորհրդանշական է, որ գրեթե ուղիղ 30 տարի անց մենք այսօր ազդարարում ենք ամերիկյան հետազոտությունների կենտրոնի բացման մասին։ In closing, I would like to thank the Yerevan State University leadership who supported the idea of an American Studies program, the American Studies program team that worked so hard in developing the program, our partners at Arizona State University, scholars, researchers, and students for all their contributions toward the successful implementation and continued growth of the program. Եվ եզրափակելով խոսքս ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել ԵՊՀ-ի ղեկավարությանը այս ջանքերին, այս նախաձեռնությանը աջակցելու համար, ամերիկյան հետազոտությունների ծրագրի շուրջ աշխատող ողջ թիմին, այս աշխատանքները իրականացնելու, կազմակերպելու, ծրագրերը մշակելու համար, բոլոր գիտաշխատողներին, հետազոտողներին, ուսանողներին, որոնք մասնակից են եղել եւ շարունակելու են իրենց ներդրումն ունենալ այս ծրագրի հետագա զարգացման ուղղությամբ։ Շնորհակալություն եւ շնորհավոր։ Thank you very much, Ambassador. We really appreciate the assistance from the U.S. Embassy allowing us to establish the American Studies Center with the master program we are starting to successfully implement. And we have YSU scholars who just arrived from ASU and who are just here around the table, and we're going to meet them a little bit later. Հիմա մենք մեր գործընկերները պատրաստ են պատասխանելու ձեր հարցերին, խնդրում եմ ներկայանալ եւ ուղղել ձեր հարցերը պարոն Հովհաննիսյանին, Տիկին Ռեսին, կապված մեր կենտրոնի եւ մեր համագործակցության վերաբերյալ։ Խնդրեմ ներկայացեք, այո։ Հարցերը այստեղ, հա։ Շնորհակալություն, Շակե Ավոյան, Ամերիկայի ձայն, հարցս ուղղում եմ Տիկին դեսպանին։ Կարծում եմ կապ ունի կրթական ոլորտի հետ, այսօր կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրն է եւ քանի որ կոռուպցիա կա նաեւ կրթական ոլորտում, կարծում եմ հարցը տեղին է։ Վերջին 30 տարվա ընթացքում Միացյալ Նահանգները մեծ ներդրում ունի հակակոռուպցիոն պայքարում եւ հետաքրքիր է այսօր ուղղակի մի փոքր, եթե հնարավոր է ամփոփել, ինչ ունենք այս պահին, ստեղծված նոր կոմիտեները, նոր հանձնաժողովները բավարարում են արդյոք իրենց մակարդակով եւ որակով պահանջներին եւ ընդհանրապես հակակոռուպցիոն պայքարի ճանապարհին այսքան համագործակցության, աջակցության պայմաններում ինչ ունի այսօր Հայաստանը, կա որևէ ձեռքբերում թե ոչ։ Շնորհակալություն։ Well, thank you for that question, and let me address that in the context of the educational system, and particularly with respect to university level education. Rector Hovanesian and I had an opportunity to speak just before coming into the press conference, I think in ways that touched on this issue. Շնորհակալություն հարցի համար, թույլ տվեք հարցին անդրադառնալ կրթական համատեքստում, հիմնականում համալսարանական օղակում, մինչ այստեղ գալը ես եւ ռեկտոր Հովհաննիսյանը մի փոքր զրույց ունեցանք ու նաեւ մի փոքր կարծես անդրադարձ եղավ նաեւ այդ հարցերին։ I understand that there is legislation pending that will really be important to good governance in the administration at the university level. That is something that I think is very important in the context of reform and anti-corruption efforts, because the business of education involves the need for accountability, for oversight, for good management of the funds that come to a university. And so I think that, you know, what I've heard is that the university is paying very much attention to these issues, and so I think we'll look forward to hopefully seeing that legislation passed this spring. Ինչքան ես տեղյակ եմ, օրենսդրություն կա բուհական համակարգերի կառավարման հարցերի վերաբերյալ, վարչարարման հարցերի վերաբերյալ, եւ այդ օրենսդրությամբ օրենսդրությունը իր հետ կբերի դրական տեղաշարժեր բուհերի
կառավարման հարցերի շուրջ եւ բազմաթիվ հարցեր նաեւ իրենց լուծումը կստանան այդ օրենսդրության շրջանակում եւ ես կարծում եմ որ առաջընթացը այդ ուղղությամբ կշարունակվի եւ արդեն շուտով այդ օրենքը գործողության մեջ կլինի Thank you. Այլ հարցեր խնդրում եմ Հիշեցնում եմ, որ մեր հանդիպման հիմնական խնդիրը դա համագործակցությունն է, կենտրոնի բացումն է եւ դրա գործունեությունն է։ Շատ լավ, Աղվան Ասոյան, օրագիր News, հարցը շատ ուղիղ կապ ունի կրթության process-ի կազմակերպման ու ընդհանրապես ԵՊՀ վարկի հետ։ Հարցը ուղղված է պարոն Հովհաննիսյանին։ Պարոն Հովհաննիսյան, դուք մեղադրվում եք գրագողության մեջ ու Բարձրագույն որակավորման կոմիտեի դեմ այժմ դատ կա, որի արդյունքում դուք կարող եք զրկվել ձեր գիտական աստիճանից։ Հետո կառավարությունը առանց Երևանի պետական համալսարանի կարծիքը հարցնելու իջեցրեց ռեկտորից պահանջվող որակավորման աստիճանները, որպեսզի դուք կարողանաք նշանակվել Երևանի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնակատար, այդ հարցը նույնպես այսօր քննարկվում է վարչական դատարանում։ Սահմանադրական դատարանում մարդու իրավունքների պաշտպանի նախաձեռնությամբ քննվում է, այստեղ պետք է կարդամ այդ կետը, ձեր նշանակվելու իրավակարգավորման սահմանադրականություն։ Դուք հարցը գտաք ձեր հարցս բխելու է այս ամենից, մի փոքր սպասեք, խնդրում եմ։ Սահմանադրականությունը, որի արդյունքում դուք ընդհանրապես զրկվում եք ձեր լեգիտիմությունից։ Հետո ու դա անկախ այն ամենից դուք կընտրվեք մոտակա ընտրություններում ռեկտոր թե ոչ, իդեպ ընտրությունների վերաբերյալ, որի ելքը կանխորոշված է, որևէ մեկը չցանկացավ ընդհանրապես մասնակցել այդ ընտրություններին, իսկ երբ դրա վերաբերյալ աղմուկ բարձրացավ, դուք որոշեցիք, այսպես ասած, ձեր քեֆերի սեղանի թամադային նշանակել որպես տեխնացու։ Իսկ հիմա հարցը հանուն ԵՊՀ շահի ու հեղինակության դուք պատրաստ եք արդյոք հրաժարվել գալիք մրցույթին մասնակցելուց։ Շնորհակալություն։ Չնայած հարցը էլի կապ չուներ օրակարգի հետ, բայց դուք սովորեք ամենտեղ հայտնվել եւ փչացնել այդ օրվա խորհուրդը եւ ձեր օրագիր նյուզով ձեր ուղղորդված, գիտենք որտեղից եք ուղղորդվում, ում շահերով եք ուղղորդվում, ում գումարներով եք ուղղորդվում։ Դա բոլորը գիտեն, այստեղ նստածներն է բոլորը գիտեն եւ սովորեք այսպես սուտ մատնություններ անելու, որի համար կան քրեական գործեր, այս ձեր հայտարարությունը եւս կավելացնենք դրան։ Այնպես որ ես որևէ բան չունեմ ավելացնելու ձեր նշածին, քանի որ դուք արդեն որերորդ անգամ հայտնվում եք զուտ, որպեսզի սկանդալ անեք, եւ դուք եւ ձեր ուղղորդողները առավել մեծ չափով վնասել եք Երևանի պետական համալսարանի հեղինակությանը եւ շարունակում եք դա անել։ Ի տարբերություն մեզ, որ ամենօրյա չանքով փորձում ենք բարձրացնել Երևանի պետական համալսարանի հեղինակությունը եւ շարունակելու ենք դա անել, որովհետեւ Երևանի պետական համալսարանը դա բոլորիս տունն է, դա բոլորիս հպարտությունն է եւ հետ այսու դա լինելու է մեր ուղեգիծը։ Ինչքան էլ դուք չարչարվեք ձեր ուղղորդողների հետ, ուրեմն վնասելու վարկին եւ հեղինակությանը Երևանի պետական համալսարանի, դա միևնույնն է ձեզ չի հաջողվելու։ Շնորհակալություն։ Եթե կան հարցեր հայտարարված թեմայի վերաբերյալ, ես ուրախ կլինեմ, եթե մենք կարողանանք պատասխանել այդ հարցերին, այլ ոչ թե շեղվենք համապատասխան խմբագրական քաղաքականությունների ուշադրությանը։ Կան հարցեր օրվա խորհրդին նվիրված։ Ես վստահ եմ մեր հավաքված գործընկերները You know, I would just like to reinforce something that I said in my opening remarks, and that is, as the United States and Armenia deepen its cooperation, one of the things that is going to be very important is to be able to have experts who can provide analysis to help interpret what they're seeing in terms of diplomatic relations, the growth in cooperation. And I think that's where this
American Studies program is going to be invaluable because it will contribute to producing those experts who I think can actually really help Armenians even better evaluate the U.S.-Armenia relationship. Ես ուղղակի իմ ողջույնի խոսքում ասածին ուզում եմ մի բան ավելացնել, մագիստրոսական ծրագիրը ամերիկագիտության ուղղությամբ կօգնի կադրերի պատրաստմանը, կադրեր, որոնք նաև հնարավորություն կունենան ավելի լավ ներկայացնել, ավելի լավ ճանաչել Ամերիկան եւ ամերիկյան մոտեցումները ու իրենց ներդրումն ունենալ հայ-ամերիկյան հարաբերությունների ամրապնդման հարցում։ Ես իրապես կարծում եմ, որ այս մագիստրոսական ծրագիրը մեր երկու երկրների միջև կապերը առավել խորացնելու, առավել ամրապնդելու հարցում կարևոր եւ նշանակալի դերակատարում է ունենալու։ And you might have heard me slip a little bit in my opening remarks when I started to say American students. And I want to reinforce that in some ways that really shouldn't be a slip. I hope that as we work on this, developing this cooperation with Yerevan State University, that part of what this program can do is also help us attract more American students to Armenia so that we build a two-way exchange. Եվ իմ խոսքում ես կարծես լեզվիս այթակում եղա, երբ ուզում եի ասել հայ ուսանողները հնարավորություն կունենան այստեղ ծանոթանալ, ես ասացի ամերիկացի ուսանողներ, բայց հուսանք, որ դա այդ սայթակումը նաև հենց այնպես չէր, որովհետև ես իրապես ակնկալում եմ, որ ծրագրի զարգացմանը, խորացմանը զուգընթաց նաև հնարավորություն կստեղծվի, որպեսզի ամերիկացի ուսանողները գան այստեղ եւ արդեն երկուստեք այդ կապերը համագործակցությունը կառուցվի։ Պարոն Հովհաննիսյան, որպես եզրափակիչ այս մասի, ես կուզենայի շնորհակալություն հայտնել տիկին դեսպանին, շնորհակալություն հայտնել ամերիկյան ժողովրդին եւ Միացյալ Նահանգների դեսպանատանը եւ Արիզոնայի պետական համալսարանին այս փայլուն հնարավորության համար մեր ուսանողներին, որը տրվում է այսօր։ Ինքս ժամանակին մի քանի տարբեր ծրագրերով փոխանակման եղել եմ Միացյալ Նահանգներում, որը էական ազդեցություն է ունեցել իմ ուրեմն պրոֆեսիոնալ եւ այսպես կյանքի ընթացքի վրա կարելի ասել, որովհետեւ մշակութային ուրեմն փոխանակումները, կրթական փոխանակումները, դրանք էական ուրեմն նշանակություն ունեն անհատի ձևավորման կյանքում։ Եվ ես կարծում եմ, որ մեր ուսանողները այդ փոխանակումների այն գիտելիքների շնորհիվ, որոնք նրանք ստանալու են ծրագրի շրջանակներում, նաև ինչպես տիկին դեսպանը նշեց, եթե ուսանողներ նաև կան եւ ես վստահ եմ, որ կգան նաև Միացյալ Նահանգներից, նաև պրոֆեսորներ, դասախոսական կազմ, որոնք այցել են մեզ տարբեր դասախոսություններով, դրանք էական ազդեցություն կունենան մեր ներքին կրթական, այսպես մթնոլորտի բարելավման եւ արդիականացման վրա։ Եվ ես կարծում եմ, որ սա ընդհանրապես սկիզբն է եւ մեզ բոլորիս լավ սկիզբ եմ մաղթում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիմա ժամանակն է կատարել այն գործողությունը, ինչի համար մենք այսօր նաեւ հավաքվեցինք։ Մենք հրավիրում ենք բոլորին ամերիկյան հետազոտությունների կենտրոնը, որը գտնվում է մեկ հարկ ներքև, պաշտոնական բացման արարողությանը։ I'd like to thank Ambassador and Director for their speeches, and now we're inviting everybody for the opening of the American Studies Center. Ուսանողներին եւ դասախոսներին, եթե կարող են նրանք մնալ այստեղ, մենք ունենք նկարահանման պահ։